2000 տեսնհին թվակարինըթ առաջ շանդ հերուստանքերությունը հավատարին մնալով տարիների փորձով արդերեցված իր սկզբունքին շարունակում է ներկեցնել հին արժեքները նոր մեկնաբանությամբ։ Հայկական պարեղանակներ Շանթի ամանորյա եթերում այս պարեղանակները կհնչեն նոր գործիքավորմամբ։ Վաղուց ժամանակներ նման մի բան անելու եւ իհարկե էլի շանթ հեռուստաընկերությունը արեց այդ կարևոր գործը։ Ի վերջո, ասենք մեր սաղ այդ հին պարերը, երկերը, պարեղանակները սկսեցին այսպես վերակենդանանալ։ Սա շատ լավ առիթ է ներկայացնելու մեր հայկական ուրախ երաժշտությունը։ Հիմիկվա ջահելներին էլ պետք է իրանց լեզվով բացատրենք, ինչա այդ մեր հին պարերը ու հին երկերը եղել։ Մեր պարերը շատ հին են, մենք ունենք բազմատեսակ, բազմազան պարեր, որոնցից ամեն մեկը մի ադամանդ են։ Ուղղակի պետք է վերցնել այդ ադամանդը, փայլեցնել եւ դնել ճիշտ իրեն տեղը։ Բոլոր պարերը ներկայացնում են նոր շնչը փոխանցում են մեզ, մենք էլ հուսանք կփոխանցենք հանդիսատեսին։ Հայ մարդու իր մարդկային կոդի մեջ կա այդ պարի տեսակն ու ձևը։ Պարում են բոլորը, անկախ մասնագիտությունից եւ անկախ իրենց ունակությունից։ Եվ ինչու ոչ, մենք կփոցուցենք, որ այս մեղեդիների ներքո կարելի է բարել ոչ միայն հայկական ժողովրդական բարեր, այլ նաեւ այս ամենը եւ ավելին դիտեք Շանթի ամանորյա եթերում։ Հայ մնում է հայ եւ անկախ նրանից թե դու ի որ արվեստի ճյուղում կամ որ բնակավարում ես քեզ գտնում, դու պիտի քո ակունքներից չհեռանաս։